Anum hor yevortvo yevo kuin serpo amen. Sireli jogovurt hayots. Metidanen giligyo gatorigosutyan azgayin getronagan varchutyan gronagan u khagakan jogovneru nergayutyan Hedevyal hayrabedagam batkama gugenk mer jogovurti zavaknerun. Hay jogovurte khor daknabi meche. Bardvats lalu hokevijaga zink anoroshutyan yev husahadutyan matnadze. Artarev Մեր զավակներու արյունով գերդված ու ծաղկած Արցախին մեծ մասը գործընծուցինք Հագարակ մեր հերոս փանագին ծուցապերած քաչ թիմատրության թուրք ազերիական փանագին թեմ Գործընծուցինք նաև մեր ազգային արժանապատվությունը Եվ հբարդությունը ունեցանք մեծաթիվ զոհեր, քերիներ, վիրավորներ եւ քաղտականներ։ Եգրակունթի դարածքին չկա հայմը, որ ազգին մեծ գորուստին դարաբանքը չաբրիր։ Այս ահավոր ողբերգության մասին մեր ժողովուրդը համաբարփակ ու հստակ հաշվետվություն կբահանչէ։ Գտնվինք ահավոր անորոշության դիմաց։ Մեր ժողովուրդի զավակները Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի մեջ Իրենց արդար փողոքը եւ ընդվզումը գարդահայդեն Հայաստանի ու Ադրբեջանի միջև ստորակրված համացայնության այնպիսի փախստատուղթի մնգատմամբ, որ Արցախի գողքին նաև գվդանքե Հայաստանի հողային ամբողջականությունը անվտանգությունը եւ անկախությունը Պաստորեն Հայաստանը գնմանի այսօր ահավոր փոթորիկի մատնված անղեկ նավու Ջագատակրական այս պայմաններում մեջ մեր ժողովրդին միասնականությունը ավելի քան հրամայական է հերու պետք է մնանք փևերացումներ հարաճացնող բարակտումներ ստեղծող անհանդուրժողության ոգին սերմանող ամեն տեսակ ամեն ցևի մոտեցումները ու արարքները Մեր ժողովրդին ներքին միասնականությունը ու հավաքական գամքը երաշխիք պետք է թարնան վաղվան հզոր Հայաստանին ու անկախ Արցախին Մեր ժողովրդին հավաքական գամքը Մեր ժողովրդին ու հայրենիքին ընդհանրական ու քերակույն շահերը պետք է մնան քերի վեր ամեն տեսակ նկատումները եւ թարնան ճշտորոշիչ մեր մտածումներուն մեր որոշումներուն եւ մեր քորձերուն այս սկզբունքներեն ու հանցնարութեն են մղված շուրջ երկու դարիներ առաջ
Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան ստանցնեց Հայաստանի իշխանության ղեկը։ Ներկա ճգնաժամային պայմաններում մեջ գոչ կուղենք, որ նույն սկսմունքներեն ու հանցնարութենեն մեկնած վարչապետ Նիկոլ Փաշինյան որոշե հրաժարիլ վարչապետութենեն, արից տալով ազգային ժողովին սահմանադրական գարկն ու գործընթացքը հարկելով նոր վարչապետ ընտրելու։ Մեր սպասումն է, որ ընտրվելիք նոր վարչապետին գլխավորությամբ կազմվելիք համաձայնական անցումային կառավարությունը առաջնահերթ նկատի ազգային ժողովի արդահերթ ընտրություններու շուտափույթ կազմակերպումը։ Գաղութենք Արփարսյան Աստված, որ իր երկնային թագավորության մեջ ընդունի մեր նահատակները, վիրավորներուն շուտափույթ աբակինում, քերուներուն վերաթարց ու սկավոր ընտանիքներուն մխիթարություն բարգևե, և մեր ազգն ու հայրենիքը հերու բահե ամեն տեսակ չարե ու չարիք է, աժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։